Հայ հեղափոխական դաշնակցությունը տպավորված է կառավարության նոր ծրագրից, թեև վարչապետ Կարեն Կարապետյանն այն դեռևս ազգային ժողովի քննարկմանը չի ներկայացրել, սակայն իշխանական կոալիցիայի մաս կազմող դաշնակցություն խմբակցության падգամավորները աշխատանքային տարբերակին արդեն ծանոթացել են, եւ ինչպես Աղվան Վարդանյանն այսօր վստահեցրեց, կառավարությունը հավակնոտ ծրագիր է մշակել։ Շատ մանրակրկիտ կազմված ծրագիրը հստակ ժամանակացույցով, ժամկետներով, ոլորտային հստակ առաջադրանքներով, այսպիսի մանրակրկիտությամբ, այսպիսի հստակ թիրախներով չկար։ Ավելի իրատեսական են, քան նախորդ բոլոր ծրագրերը, որոնք ոչ միայն իրատեսական, այլև ավելի հավակնոտ եւ ավելի լուրջ խնդիրներ առաջադրող։ Հարցին, թե արդյոք ինչ է հաջողվել Կարեն Կարապետյանին փոխել վարչապետության 9 ամիսների ընթացքում, դաշնակցություն խմբակցության քարտուղար Աղվան Վարդանյանը շեշտեց, թե ցանկացողները կարող են տեսնել, որ Հայաստանում սկսվել է որակական փոփոխությունների փուլ։ Նույն հարկային մաքսային ոլորտներում, նույն դատական համակարգում, եթե ուշադիր լինեք, տնտեսության տարբեր ճյուղերում իսկապես նախաքայլերն են կատարվում, հիմքերն են դրվում այդ փոփոխությունների։ Ձեր համար տարօրինակ չի, որ այդ հավակնոտ ծրագիրը անհայտ է, թե ով է իրականացնել, որտեղ հանրապետականները իրենք չգիտեն 2018-ից հետո ով է լինելու վարչապետ։ Հարգելի լրագրողներ, մի սևեռվեք մի հարցի վրա, որը այսօր գոյություն չունի։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ այն ծրագիրը, խնդիրները, որոնք ձևակերպված են, մեր երկիր այլընտրանք չունի, ես ծրագրերը իրականացվեն։ Եական չի, ով է իրականացնելու։ Եական չի։ Խորհրդությունը կուզենար, որ Կարեն Կարապետյանը շարունակեր իր գործը։ Խորհրդությունը կուզենար, որ այն փոփոխությունները, որոնք երկրում սկսվել են, դրանք լուծվեն։ Անձերը կարևոր չեն։ Կարեն Կարապետյանի այսօրվա գործունեությունը լիովին բավարարում է դաշնակցությանը, իր եռանդով, էներգիայով, կոնցեպտուալությամբ խնդիրը դնելու և լուծելու կարողականությամբ։ Ընդդիմադիր Ծառուկյան դաշինքում դեռևս չեն շտապում ասել, թե արդյոք կողմ են քվեարկելու Կարեն Կարապետյանի նոր ծրագրին։ Դաշինքի պատգամավորն Եռազորաբյանն ասաց, թե մինչև դիրքորոշում հայտնելը նախ եւ առաջ հաշվետվություն են պահանջելու վարչապետից իր գործնեության անցած 9 ամիսների, այդ թվում 800 միլիոն դոլարի ներդրման խոստումը իրականացնելու մասին։ Զորաբյանը սակայն շեշտում է, ինքնանձամբ Կարեն Կարապետյանի վարչապետության ամիսներին տնտեսության մեջ տեսանելի տեղաշարժեր չի արձանագրել։ Երբ որ ծրագիրը կգա, մենք նաև հաշվետվություն կակնկալենք խորհրդարանական քննարկումների ժամանակ անցած ամիսներից արված, որովհետև որքան ես տեղյակ եմ, այդ ներդրումների խումբը, որ ստեղծվել է 2017 թվականի համար, 850 միլիոն դոլարի ներդրում պիտի արվեր։ Ամեն դեպքում գուցե արվել է, մենք տեղյակ չենք, գուցե արդեն ինչ-որ հստակ պայմանագրեր, պայմանավորվածություններ կան։ Երբ որ մեզ նաև կներկայացվի հաշվետվություն անցած ամիսների վերաբերյալ, ինչ է արվել եւ կներկայացվի, թե ինչ է արվելու, մենք խմբակցությունում կքննարկենք եւ մեր որոշումը քվեարկության տեսքով կհայտնենք։ Կարծիքը, ես տեսանելի տեղաշարժ տնտեսության ոլորտում չեմ տեսել, բայց դա իմ անձնական կարծիքն է, ես այս պահին իրավասու չեմ խմբակցության դիրքորոշում ներկայացնելու։ Նաիրա Զոհրաբյանը լավատես է նաև իշխանությունների նախաձեռնած կոռուպցիայի դեմ պայքարի հարցում։ Վերջինիս համոզմամբ նորաստեղծ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը չի կարողանալու պայքարել այդ երևույթի դեմ, քանի դեռ երկրում լուծված չէ պաշտոնյաների ապօրինի հարստացման խնդիրը։ Որևէ կոռուպցիայի հանձնաժողով, ինչպես իմ գործընկերներից մեկը ասաց, անգամ եթե բաղկացած լինի տոտալ հրեշտակներից, այդ տոտալները շատ կարճ ժամանակում վերացվելու են կամ անգործ անկյալ հրեշտակների, այսպես է, ինչպես աստվածաշնչում է ընդունված, կամ լուցիֆերների, որովհետև ուղղակիորեն հնարավոր չէ այդ խնդիրը կարգավորել մի քանի հոգու բարի կամքի կամ մի քանի հոգու վստահելիության բարձր գործակցի միջոցով։ Կրկնում եմ, մեր երկրում պիտի լուծվի ապօրինի հարստացման խնդիրը։ Օրենքով, այո, օրենքը ընդունվեց, բայց այսօր մենք տեսնում ենք, ես իմ ելույթում էլ ասացի, պաշտոնյան հայտարարագրում ներկայացված է որպես բոմժ, բայց մենք տեսնում ենք, թե ինչպիսի հնարավորություններ ունի ինքը եւ իր ընտանիքը, որը հայտարարագրված չէ իր հայտարարագրերում, այլ ձևակերպված է նրա հեռավոր ազգականների, ես ասել եմ, անում չա զարգացած է զոհքանչների հանդեպ տոտալ վստահության ինստիտուտը։ Զոհքանչները չեն մտնում, այսպես ասենք, պաշտոնյայի հայտարարագրի տիրույթում, եւ մարդիկ ձևակերպում են իրենց ազգականների անունով։ Միչեւ մենք չկարողանանք լուծել այդ խնդիրը, որ պաշտոնը մեր երկրում չդիտարկվի ապօրինի հարստացման ուղիղ ճանապարհ, միչեւ այդ բանաձևը մեզանում չքանդվի, որևէ հանձնաժողով իզորիու չի լինելու լուծել կոռուպցիայի խնդիրը։
Զորաբյանն ամեն դեպքում շեշտեց ի տարբերություն վարչապետի ինքից կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի եւ Բաղրամյան 26-ում տեղակայված պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ունի որոշակի անկախություն եւ առաջիկայում պարզ կդառնա թե ինչպես կաշխատի այդ նոր մարմինը։ Հավելենք, որ 5 անդամից բաղկացած նորաստեղծ հանձնաժողովը կսկսի գործել 2018 թվականի ապրիլից։